Դիգրան Պարև, Բարև արեն։ Շնորհակալ շուն հրավերին տալու համար։ Շնորհակալ եմ հրավերին համար։ Դիգրան, այսօր կարաչարգեմ զրուցենք ԳԱՄ-ի վերջին TV-ի մեջ հույս տեսած հոդվածի մասին, որոնք խորաքիրն է սպիրկի ճամպան բռնել հոն ուրգեցած էր վայոշական։ Նախ սկսելու համար պիտի խնդրեմ, որ ընդհանուր քիզերու մեջ ներգրավես հոդվածը, հոդվածի բովանդակությունը, եւ ասես, թե ինչ մտահոգություն է մեկնած գրեցիր այս հոդվածը։ Դե ուրեմն ես շատ ոնց որպես սպիրկահայ դասատորակրող ներշնչված եմ վայոշականին, որպես քրող, որպես փորձագետ, որպես սպիրկի միակ մտավորականը, որ փորձեց նոր հոսանքը ստեղծել 70-ական թվականներում, որ դժվար է սահմանել, այսինքն բարձրորով, բայց կոնե անվանենք նա դիասպորիզմ, այսինքն կարապահոսությունը, որ նպատակն է, այսինքն որոշ տեսլական ներկայացնել սպիրկի ներգաղթային մասին։ Այս պատերազմը վերաբերեցանք սպիրկի մեջ նաև խոր դեպքներ ունեցավ, և անդրադարձանք, որ մենք նա խոր ճգնաժամ կդարաբինք, ու այդ ճգնաժամը ավելի ճիշտ գիտակցության դակնաբն է։ Մենք ինքնագիտակից չենք, որ սպյուկը գոյություն ունի նաև որպես վերացական իրականություն, որպես հոգևոր հայրենիք, որպես անշոշափելի իրականություն, և ընբռնելու համար այս խնդիրը պետք է անպայման վերագարտար վայոշականին օտվածներ, որ ինքը շատ գրած էր սպյուկի տարբեր թերթերում, Ամերիկայում, Լիբանանում, և որպես ներշնչված է, այսինքն փորձեցի որոշ ձևով մեկնաբանել և վերլուծել, այսինքն ներգա դրությամբ, ինչպես պիտի լավ այուշականի, այսինքն միտքերը, և ինչպես մենք գրնանք սնունդ առնել ունդեղան։ Ինչպես կհիշեցնես, օշականը գսեր, սպիրկը արդերգիր չէ, երգիր է, մենք ալ երգիր ենք, այսինքն եթե հոսքե հոն երտաս, Հայաստանի մեկ կավարեն մյուս կավարը կացած ըլալու բես պիտի լա կեզի համար։ Գիտես, եվ որ այդ պաղտահարություն ունիս տարբեր ոճաղի մեջ մեծնալ և ապրելա միջին արևելքին, ես Պորտուգալիա մեծած եմ, բնիկ ֆրանսայեն եմ, բայց ծնողքը սուրդեղ են, Սուրիա են, մեկ մասը Բելգիկա են, ուզես չուզես քո ինքնությունը չի սահմանապակվի համանքային, այսինքն հասկացողությամբ։ Եվ որ վայրուշականը այսօր մասին ինքը անդրադարձած էր, ինքն էլ գիտես ինչպիսի գիտակցություն ապրեցավ Բուլգարիայիստանեն, մինչև անցնելով Լիբանան, Ավստրալիա, Միացյալ Նահանգները, Ֆրանսա, այդ գիտակցությունը ասանք, որ սպիրկը արմադական փորձառություն մնե, ռադիկալ էքսպերիենս մնե, և չարժե միան ընբռնել սպիրկը որպես աղետալի իրականությունը կամ աքսիդոմենը, անշուշտ աքսիդոմենը այդ իմաստով, որ նախատեսված չէր, և ինձ համար էական, աշմյական թեմա մնե ասիգա, որովհետև երբ որ կանդրադառնանք, որ մենք քաղություն չունենք որպես գայրուց, այսինքն շատ բարձ բան կա, որ պետք է շեշտադրել, այլ որ սպիրկի ներգա օրինաչափությունը, մոդելը, այլ 20-րդ դարում կբանկանի։ Իսկ մենք անհրաժեշտ ենք, այսինքն ձևով մենք աշմյականացնել այս նյութը, հասկանալու սպիրկը ոչ որպես համանքների գուտակվումը, այսինքն եթե գուզես սպիրկ համանքներով սահմանապակել, ընդհանրապես սպիրկը պիտի վերանա, պիտի մաշվի։ Ուրեմն գուզեմ ասել, մենք եթե գուզենք սպիրկը հայ դառնալ, պետք է ապրենք ցանցով, և պետք է, այսինքն այդ ցանցը կորզնական վերածել մեկ նպատակի համար, որ ուսենք դեպի ասկսենք կամ դեպի սպիրկ, և ինչ որ ինձ համար շատ իրական էր, այն է, որ սպիրկ, այսինքն չունի ինքնանպատակ, և մենք շատ ժամանակ գործունեցինք Հայաստանի անկախության հռչակվել են հետո, որ ընդհանրապես բոլոր ջիկերը դեթոնացան դեպի Հայաստան, և այդ ներդրումները, որոնք նույնիսկ ուղղվեցինք դեպի Հայաստանը, շատ սահմանապակ ազդեցություն ունեցան, և մենք շատ ժամանակ գործունեցինք ինոբաստ սպիրկի զարգացման և զորացման։ Հատուր համար, այսինքն պետք է անպայման արժեքավորել վայրշականին գտարգանը, բայց նաև պետք է քննադատել ուր են իրագասությունները, որտեղ ինքն էլ շատ իրագասություններ ուներ որպես գուսակցական հավատարիմ հայ ապագա անդաշնակության, այսինքն սկզբունքներում մեն կողմեն և մյուս կողմեն որպես արմադական, եղափոխական բանաստեղծ և գրող։ Կանիմը մաս է, կանիմը գլուխ է բարգացած հոդվածը, նախ սկսենք ինքնագիտակցության հարցով։
Գրկրես, որ եթե ճիշտ է, որ Սպիրկյան իրավիճակը Վայո Շագանի ներշնչման աղբյուր հանդիսացած է, նույնքան ճիշտ է սակայն, որ Սպիրկը որպես անտարասկային իրականություն, որպես սահմանները դուրս ապրող միավոր, չէ դարձած երբեք ինքնագիտակից, եթե բացառենք Արցախին ի նպաստ կարևոր զորաշարժները. Ինչու ինքնագիտակից չէ դարձած Սպիրկը? Ամեն անգամ որ Սպիրկը կշարժվի մեկ ցայնով, այսինքն միշտ հազանգի կոնտեքստի մեջ է, դակնաբերի կոնտեքստի մեջ է եւ շատ խապուսիկ, այսինքն հալիկներով Սպիրկը փորձեց ձևով օգտակար Հայաստան, բայց երբեք Սպիրկի ներուժի մասին չգիտակցեց, ինչ կնարներ իրեն համար, որպես արմետ Հայաստանի ժառանգորդ։ Եվ եղած են փորձերը, օրինակի համար մենք աբրեցանք Լիբանան, Սուրիա, մենք, այսինքն, եւ որ Սուրիա-Լիբանան էինք, մենք գիտակից էինք, որ Սպիրկ մեզ կազմենք, Լիբանահայ չենք, Սուրիահայ չենք, եւ որ հանցնենք հարի մուտքի մեջ, այլևս գաղութի ասկացողությունը կամ համանգին կվերանա եւ կդարձնան ֆրանսացի ծագումով հայեր, արժենտինացի ծագումով հայեր, կանադի եւ այլն եւ այլն։ Հիմա Օշագանը հետեւյալը կսեմ ես, դուն երկու ընդրություն ունիս, հայը լալ արդեն ընդրություն մենը արի մուտքի մեջ, որտեղ մենք չենք ապրիր երդ Օսմանյան իրականություն, այսինքն միջին հայրենիքի օջախներում, արի մուտքի մեջ, եթե հայ ենք, այլ որպես ընդրություն մեր հայությամբ ապրինք, այս ընդրություն հետեւյալն է, կամ Հայաստան բիդելաս, Հայաստան կուհարը որպես հայրենիք, կամ Սպիրկը հայ բիդելաս, եւ ուրիշ ընդրություն չունիս։ Եվ ինչ որ հետաքրքրական է, որ Օշագանը ձևով բավանդակություն մտերավ այս Սպիրկի ազգացողությամբ, սակայն խնդիր այն է, որ այս ամբողջ միտքերը, այս օդվածները, որ գրած էր 70-ական, 80-ական թվականներուն, ընդհատվեցան Հայաստանին անկախութենեն ամիջապես հետո, ինքը մինչև 90-ական թվական սկիզբեն ասել, որ այս Սպիրկը պետք է իր անկախություն հրճագե, վերբերի պետք է պետություն մենանք և այլն, անշուշտ ճիշտ կրկրելու համար կներ, որ բայց կոնե ճիշտ մներ, այլ որպես գիտակցության ծախտում, որպեսի գիտակցինք, որ մենք կարգավորություն ունենք։ Եվ ցավոք սրդի, եւ որ 90-ական արդեն ինքը մեր մահացավ 2000 թվականին, գիսատ մնաց այդ ժամանակ, գիսատ մնաց եւ շարունակող չեղավ։ Պարզապես նպատակ, այսինքն շարունակել այս ժամանակ, որ ինքը գծած էր։ Սպիրկի դակնապները այսօր եւ երեք։ Իսկ ես այսօր որոնք են Սպիրկի դակնապները։ Բազմատեսակ դակնապներ, առաջինը սի ժակնաժամային կինակիդակցության բագաս, որ Սպիրկը նաև հոգևորական հայրենիքն է, որ իր կարևորությունը, իր ժառանգությունը ունի, իր, գիտես, 70-ական թվականներուն Վայոշագանը գսեր փիլիսոփա Մարկնիշանյանին, որ մեզ կբացի Սպիրկի մետաֆիզիկը, մետաֆիզիկին կարիք ունենք։ Ուրեմն այս է առաջին, այսինքն բագաս, այսինքն դակնապ, որ պետք է շեշտադրել, անշուշտ գա որոշ քաղաքական ժգնաժամը, որովհետև ավանդական գարուսները, ավանդական կուսակցությունները չկրցան տեսլականը մշակել ինոբաստ Սպիրկի աբական, եւ որ մենք քանդատանանք Սպիրկի մտավորականներուն, անոն կար իրենց բաժին ունին, իրենց բարձրացման բաժինին, որովհետև ըստ իս եւ նաեւ ըստ Վարոշագանը Սպիրկայի մտավորականը պետք է զուգահեռաբար 3 դեղերուն 3 այսինքն դեղ ունենա որոշ տեղակատարությունը, 3 սերկ լգա, այսինքն առաջին ունիս դեղականը, ասենք ֆրանսան, որ մենք, այսինքն ֆրանսացի քաղաքացի ենք, մենք այլ դեղ ունենք ֆրանսական հասարակության մեջ, երկրորդը անշուշտ դեպի Հայաստանը, պետք է վերամշակել մեր գաբը Հայաստանի, որպես չուսեմ հայրենիք, որտեղ հայրենիք բանան քիմը վերացական դարձավ, այլ շոշափելի իրականություն, որպես անհուսալի երգիրը, պետք է մենք վերամշակենք եւ վերաառողջացնենք մեր աղապեղությունը, որ առ այսօր իմնված էր սպորտաշրջությամբ, մարդասիրական ուղղությամբ եւ քիչ մնալ բիզնեսով, ինչ որ անշուշտ պատերազմը ցույց տվա, որ անհիմ աղապեղությունն է, որ այդ հիմքը ընդհանրապես պետք է վերանա եւ պետք է վերամշակել, եւ երրորդ կետ անշուշտ է Սպիրկ, ընդհանրապես մենք աշվի չարենք մեր դեղը, մեր թերը Սպիրկի մեջ, ադուր համար հանրաժիշտ է, որ գամիպես խմբակրադուներ, բակրատերտներն ուղղություն, քողություն ունենան, որպես Մեհյանի երիտասարդ հայի շարունակող, այսինքն աստատությունները, որոնք իսկապես այդ քիչերն են, որոնք փորձեն մտածել Սպիրկորեն, եւ ոչ լոկալիզմ, այսինքն դեղը
ձևով։ Անցյալ խոսենք, ասի որ երբ խոսենք սպիրկի մասին, ասի որ սպիրկի լոգիկիալը հինցած է, ժամանակավրեպ դարձած է։ Ինչպես կարելի է այժմ միագանացնել այդ լոգիկիալը, փոխել այդ լոգիկիալը։ Որը մեկ ինձ համար ամենակարևորը նոր էլիտա, նոր ընդրանի մարդիկ պատրաստելը։ Հիմա նա երկու տեսակ գետոյի մեջ կա Բրինգոր, հոգեպանական և ֆիզիկական։ Միջին արևելքը առ այսօր Գաբրիի որոշ ֆիզիկական գետոյի մեջ և չկրցավ, այսինքն համարվել 21-րդ հարյուր մարտահրավերներում, և ցևով մը Օսմանյան մոդելը շարունակեց Միլետի հասկացությամբ համայնք, եկեղեցին և այն և այլն։ Այս փյուկը, արևմուտքի փյուկը ինչ կվերաբերի իրեն, անուն որոնք աշխարհին նագավին հայտադով կսպավին և հավատական կարություններ գաբունին, Գաբրին հոգեպանական գետոյի մեջ։ Իսկ բոլոր դահանտները, մնացած դահանտները, որոնք իրենց տեղ չեն գտնել գարուստների մեջ, ուզես-չուզես գցուլվին։ Ինչ պետք է լինել, ըստիս ամենաէական բանը, վիրտուալ համալսարան պետք է ստեղծենք։ Այսքան պոտենցիալ ունենք, այսքան համագական ցանց ունենք։ Հայաստան հիմա ճիշտ է շատ ունենք ընթերցողներ, ունենք հանրություն, որ գտնա քննադատել եւ քննադատել, այսինքն սպիկի արդատությունները, բլդյանները, նշանակները եւ այլն։ Պետք է անպայման սիկին վերամեդալենք եւ մանկավարժական մեր գարիկը եւ ցավոք սրդի, ցավոք սրդի առ այսօր չեղան այդ փորձերը համանգական վիրտուալ համասարանը ստեղծելու կոչով։ Ունինք Բերուտի մեջ հայկական համասարան եւ շատ կարեւոր նախարարություն, որ Անտոնի Դակեսյան ստեղծեց այս փյուկի գետրոնը, որ գետրոնացած է միջին արևելքի գաղութին անշուշտ։ Այսպիսի մոդելը պետք է կործադրվի, եւ որ խոսեմ վիրտուալ համասարանը շատ կոնկրետ բանն է, այսինքն ընդհանրապես մենք ուրիշ գեպ չունենք, եթե գուզենք, այսինքն մնալ Կարդեսի մեջ, պետք է նոր սերունդ պատրաստենք։ Նայ 1871 թվականին, երբ որ Ֆրանսիա վարձվեց Գերմանիայի դեմ, առաջին փորձ որ եղավ, այլ քաղաքական գիտություն համալսարանը ստեղծել, որ այժմ կոչված է Sciences Po Paris, ինոբաստ նոր ընդրանի մը պատրաստելու համար։ Մենք առ այսօր այս իսկապես այս գալիքը կսկամ, ինչու, որովհետև ոսալ Հայաստանը լուրջ դակնամ մը գա, այսինքն, որովհետև ընկարային գիտությունները ինչ կվերաբերի անոնց ընդանրապես գոյություն չունեն։ Մենք խնդիր ունենք վերլուծաբանելու, վերլուծման, մենք վերլուծելու հարց ունենք, քննադատել եւ քննադատելը, մեթոդապանության կարիք ունենք, իսկ մնացած փյուրքը պետք ունի սնունդ Հայաստանեն եւ այս ամբողջ ժառանգությունը, որ մենք գրենք, ընդհանրապես մաչերի չէ լայն հանրության։ Երկրորդը անշուշտ խոսեցա համասարանի մասին, այլ մեր լրատամիջոցները, մեր լրասփյուրը պետք է արդյականացնել, թվայնացնել, որովհետեւ մեր ընթերցողները, ես որպես ֆրանսայի լրակողը բանեմ, շատ սահմանապակ եւ շատ նեղ, շատ նեղ հանրություն մենեն, որ ընդհանրապես չի պիտի լայփես, որտեղ մենք ունենք շատ ժողովանդություն մը, եւ որ խոսենք համամուլի աբակային, պետք է մտածենք համայկական մասշտաբով եւ ոչ գաղութային, որովհետեւ միան համայկական մասշտաբը, որ նբաստ կնբաստե այդ քիրակցության զարգացմանը։ Շատ լավ։ Վերջին մասը, որ եզրակացության նման է, սպիրկացնել Հայաստան, ոսիս այս մասին։ Ինչ մը պապուկ թեմա մնա, բայց ես իսկապես ամեն անգամ, որ Հայաստան գաճաղեմ, այսինքն քանի մի շապակներ աշխատելու համար, նյութ հավաքելու համար, կնկատեմ, որ արդակախտի աղիդալի դեպքներ, այսինքն, եւ կարծես թե հիմա պախտորոշ բան ասանք, որ այլևս ուրիշ ընդունություն չունենք, կամ գուզեք, ինչ գուզեք, այս բիդությունը միակ որ կանցարան մնա, որ իսկապես մենք չգրցանք արժեկավորել։ Սպիրկա հայերը բավարարվեցան ներկայան, այսինքն վիճակով, որ Հայաստանը տեսակ տուրիստային այրենիք մնա, որ գերտան կամ ուսնանալու կամ տղվելու։ Քիչ մը կարճուրի պես խոսեմ, բայց իսկապես սա մեծ խնդիր մնա, որ պետք է մատանուշել։ Եթե մենք այս պետությունը գործում ենք, պետք է դառնա ռուսական մաս։ Ունի երկրորդ ընդրություն ինչ է, այլ սպիրկացնել Հայաստանը ներուժերով, սպիրկայությամբ աղապներով։ Ուրեմն պետք է անպայման այս գիտակցությունը զարտացնենք եւ նաեւ անդրադառնանք մեր պատասխանատվության բաժինը, որտեղ անշուշտ ոստերին Հայաստանի էլիտաները շատ խոր պատասխանատվություն կգնան, որովհետեւ ընդհանրապես արկեր քանդիսացան, որ սպիրկահայությունը զանգվածային ներուժի Հայաստան եւ ոսալ աշխատին եւ դեղ հասնին։ Ընդհանրապես անուն կար իրենց դեղ, իրենց մեծ բալասխանություն, մենք կար ունենք մեր գարքին։
Այս է խնդիրը, այսինքն ուրիշ հարցով չի լուծվի, այլ հայնատարածությամբ գլուծվի, բայց նաև ընդդիր հայնատարածությամբ գլուծվի ենթագրություններ, ենթակայությունները ստեղծելու գծով։ Շատ ենթագրուցվածներ ինչպես պիտի ստեղծեն։ Դա գամեցակության հարցն է, միայն ենթական չէ։ Եվ որ սպիտի նախարարությունը գսե, որ հայնատարածությունը իրական է, բայց ինչ որ ունենք, այսի անցյալների բան է, անցյալների անցանքն է, չեն գնանք հողացներ այս պատասխաններով, որովհետև մենք բոլորս պատասխանություն ունենք և ասիկա ցանցով պետք է լուծել, ասիկա ցանցով, գարկաբար ցանցով, ըստ իսկ Հայաստանի օրինակը լավագույն օրինակն է, որտեղ անոնք իսկապես շատ լեպշությամբ աշխատեցան այս գծով և շատ մելուծումներ կտան, այսինքն հարմարության իմաստով, ինչպես պիտի հարմարվի Հայաստան։ Առաջին խնդիրը հոգեբանական է, մտածելակերպի հարցն է, նյութական չէ, և մենք իսկապես մտածելակերպի հեղափոխության կարիք ունենք, որպեսզի բոլորս մեր դեղ գտնենք Հայաստանի մեջ առանց ոչ մեկ պարտույթի։ Շատ լավ, շնորհակալություն Դիքրան։ Շնորհակալություն Արեն։